Ասալը Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակ։ 3 տասնամյակ առաջ չէր հեռանում համաշխարհային մամուլի էջերից։ Այս անունը հակասական զգացմունքներ էր առաջացնում, ոմանց համար Ասալան սոս կահաբեկչական կազմակերպություն էր, ոմանց համար հանուն հայրենիքի և վրեժխնդրության իրեն զոհաբերող մարտիկների բանակ։ Թեև այսօր Ասալայի մարտիկների մղած պայքարը դուրս է մղված անգամ հայոց պատմության դասագրքերից, սակայն շատ աշակերտներ նրանց կատարած սխրանքներին կարողանում են ծանոթանալ իրենց ուսուցիչներից։ Վանաձորի Ազատ Խլխատյանի անվան թիվ 18 դպրոցում պատմության ուսուցչուհի Ծաղիկ Պարոնյանը Զինղեկ Մարտունի Շահրադյանի հետ կազմակերպել էին Ասալայի բանակի, նրա քաջարի մարտիկների ու անցած փառահեղ ճանապարհի մասին պատմող գեղեցիկ մի միջոցառում։ Ասալայի հիմնադրման հստակամ սաթիվ հայտնի չէ, այն առաջին անգամ պաշտոնապես հանդես եկավ 1979 թվականի օգոստոսին, երբ ստանձնեց Ֆրանկֆուրտում թուրքական ավիաուղիների գրասենյակի պայթյունի պատասխանատվությունը։ 1980-ական թվականներին Ասալան դարձել էր հայոց պայքարի ու վրեժի խորհրդանիշը։ Ասալան բնական հակազդեցություն էր ցեղասպանությունից մազապուրց այն հայորդիների զավակների, որոնք տասնամյակներ շարունակ զուր հույսեր էին փայփայում, սպասելով համաշխարհային հումանիտար հանրության արդար դատաստանին։ Ասալայի 10 տարվա գործունեության արդյունքում իրականացվեց ավելի քան 200 հարձակում աշխարհի զանազան կետերում, սպանվեցին ավելի քան 70 թուրք դիվանագետներ, պաշտոնյաներ, քաղաքական գործիչներ, ավելի քան 500 հոգի վիրավորվեց։ Ընդ որում, Ասալայի գործունեության ընթացքում չեն տուժել անմեղ քաղաքացիներ, հայ մարտիկների թիրախը միայն թուրք պաշտոնյաներն էին։ Միջոցառմանը ներկա էր նաև Սոսե Մայրիկը։ Հիշենք Մոնտեմեկոնիա, Մարտիրոս Ժամբոչյան, Վազգեն Հակոբը և այլ բալականին, Ժիրայ Սեփերյան, դրանք եկան արտասահմանից և մասնակցեցին մեզ հետ այս պատերազմ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև պարոն Մարամյանին, որը այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպել է, և ես նաև Ասալայի որոշ մասին համարում եմ իմ մարտական ընկերները, որոնք կան, և ուզում եմ, որ ասել դուք էլ կար, և որպես ազատամարտիկ կուզենայի ասել, թող այլևս պատերազմներ չլինի։ Հավեր շապիկ նրանց և համալրվեն շարքերը պայքարի։ Պիտի շարունակենք մեր պայքարը, ոչ մահը, ոչ բանտը, և ոչ այլ հելածանքը չեն կարող սարսել մեր հավատքը, և հաղթանակը մերն է։ Կեցես ձեզ, Երեխեք ջան, ապրեք դուք, որ կաք, առավել ևս, ապրեք, որ հայրենասերեք։ Այդպես կարողանում եք մեր պատմության էջերը բեմահարթակից ներկայացնել, մասսայականացնել, դրանք սև էջեր են, հատ-հատ ուսումնասիրել է միքրև հայ մարդ, թե յուրաքանչյուր վրեժառու ինչպես է այդ իր վրեժը լուծել։ Թուրք ասկյարից, այդ թայլատ կոչեցյալներից, բեհայտիներին, շակեներին, չգիտեմ էլ ովքեր, և այսպես հարյուրավոր թուրքերի հարցեր են, ֆիզիկական բնաջնջման են ենթարկել։ Ափսոս, որ մեր միլիոնի դիմաց դրանք շատ քիչ են եղել այդ դեպքերը։ Պատմական ակնարկին չեմ ուզում անդրադառնալ, որովհետև այստեղ բոլորը դուք գիտեք, թե դա ինչ է, բայց մեր ճանապարհը դեպի փառահեղ մայիսն է, հաղթանակների ամիսը։ Մենք ունեցել ենք արդի ժամանակներում ավելի այսպես հզոր նահատակներ, հզոր մարդիկ, հայրենասերներ, որոնց համար մենք պարծենալու տեղ ու իրավունք ունենք։ Այսօր հայրենի հող պաշտպանողը պետք է հիշի իր անցյալը, որպեսզի այս հողը չթողնի ոսողին ու հեռանա հայրենիքից։ Առաջին հերթին մարդը, երբ որ գնում է, չի բնակվում, այդ հողը ամայանում է, կամավոր ամայանում է, այդ հողի մեջ մեկ մոռանա, որ մենք
նախնիների աճուրներ են թողնում։ Իսկ մեր ազգի համար իբրև ավանդապաշտ ազգ ամենաթանկ արժեքը մեր նախնիների աճուրներն են։ Եղավ, շատ ապրի ձեր ուսուցիչը։ Ասալ այդ պատմությունը նորագույն ժամանակաշրջանի հայոց ազատամարտի պատմության կարևորագույն էջերից է։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Միքի Ռուստաընկերություն։